Yatırım CBC FM'in orijinali Tuarkum'la Xosap Omot'a Niger Camalı. Munisik Sanchorsin Jamat Tasa Karasunit Minchev, Tasmeki Ресуна, Хайстани Зинват уже и Сурабажаном Нарведи, Шаджани Арас Дейм, Бадан Каварио, Гутям Таякай Ваздиркелис, Миканян Камганда Коцелин, Нахшваник Навархан Рапедутян, Садараки Шаджани Хейдарабад Бадан Каварио, Гутям Гатнавог, Адрбичина Кандиркера, Айсмасина Свеца, Адрбичини Пашмана Кангирата, Ишсентара Цаса Ортагрутян Меч, Адрбичина Камбанаки Сурабажаном Нарведи, Зернакелем, Патас Хангурсо, Осина Расфуми, Хайтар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 
Ալի անցալտարի դիվանագիտական ներկայացության Շենքիվրա հարձակում գործած անձի գործով Փարիզի դատարանի որոշումը դիվանագետը համապատասխան հրապարակում արել է Twitter-ի իր էջում։ Արդարություն հաղթանակեց Ֆրանսիայի Ադրբեջանի դեսպանատան վրա հարձակում կատարած անձը դատապարտվել է 6 ամսվա պայմանական ազատազրկման և որոշում է կայացվել վնասը փոխհատուցելու վերաբերյալ։ Եկեք տոնենք արդարության հաղթանակը և դատապարտենք ագրեսիվ գործողությունները, գրել է նա։ Եվրամիության արտաքին գործերի խորհուրդը հունիսի 26-ին Լյուքսեմբուրգում կայանալիք նիստում կքննարկի ռուս-ուկրաինական պատերազմի, ինչպես նաև ադրբեջանա-հայկական հարաբերությունների կարգավորման գործընթացը։ Այս մասին հայտնում է Եվրամիության արտգործնախարարների խորհրդի մամուլի ծառայությունը։ Արտաքին գործերի նախարարների խորհուրդը կհանդիպի Լյուքսեմբուրգում քննարկելու Ուկրաինայի դեմ ռուսական ագրեսիան, ինչպես նաև Ադրբեջանի և Հայաստանի միջև երկխոսություն ասվում է հաղորդագրության մեջ։ Ռուսաստանում Ադրբեջանի դեսպանությունը հանդիսավոր ընդունելություն է կազմակերպել Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման 105-ամյակի կապակցությամբ։ Միջոցառմանը մասնակցել են Ռուսաստանի պաշտպանության փոխնախարար Ալեքսանդր Ֆոմինը, Մոսկվայում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչներ, բազմաթիվ երկրների ռազմական կցորդներ, Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության բարձրաստիճան սպաներ, Հեդրալիևի հիմնադրամի Ռուսաստանում գործող աշխատակիցներ։ Դեսպան Պլատ Բելբելյոգլուն իր ելույթում նշել է, որ այս տարի լրանում է ադրբեջանական բանակի ստեղծման 105-ամյակը։ Այս համատեքստում նա հյուրերին տեղեկացրել է 44-օրյա պատերազմի և դրա արդյունքների մասին։ Դիվանագետը ընդգծել է, որ Ադրբեջանի քաջարի բանակը Գերագույն գլխավոր հրամանատար նախագահ Իլհամ Ալիևի գլխավորությամբ փայլուն հաղթանակ տարավ հայկական պատերազմում և վաստակեց 30 տարի օկուպացված հողերը։ Այս տարվա մայիսից Աղդամի շրջանի օկուպացիայից ազատված հատվածում իրականացվում են կադաստրային քարտեզագրման և հողաշինարական աշխատանքներ, որոնց շրջանակներում 22,000 հեկտար տարածքում դաշտային գերբուսաբանական ուսումնասիրություններ են իրականացվել։ Այս մասին հայտնել է Ադրբեջանի էկոնոմիկայի նախարարության կից գույքային հարցերով պետական ծառայության ներկայացիչ Նիզամի Ալեքբերովը։ Նա նշել է, որ շրջանի բոլոր ցանկատարածությունների դաշտերի ենթակառուցվածքային օբյեկտների ճշգրիտ չափերը որոշում են հողաշինարական աշխատանքների շրջանակներում և դրանցը կոորդինատները ճշտում են ժամանակակից սարքավորումների միջոցով։ Կադաստրային քարտեզագրման աշխատանքների շրջանակներում ագրոխիմիական անալիզի համար հողամասերից վերցվել են հողի և բույսերի նմուշներ, որոնք ուղարկվել են համապատասխան պետական կառույցների լաբորատորիաներ։ Ղարաբաղի և Արևելյան Զանգեզուրի տնտեսական շրջաններում իրականացվող ճանապարհային ենթակառուցվածքային նախագծերի շրջանակներում, որոնք կարևոր դեր կխաղան օկուպացիայից դասագրված տարածքների սոցիալ-տնտեսական զարգացման գործում, կառուցվում է 39 ավտոմոբիլային թունել և 66 կիլոմետր ընդհանուր երկարությամբ։ Այս մասին տեղեկություն է տարածել Ադրբեջանի ավտոմոբիլային ճանապարհների պետական գործակալությունը։ Հաղորդվում է, որ Ահմեդ Բեյլի Ֆիզուլի Շուշա ավտոճանապարհին կառուցվում է 7 թունել, Խուդաֆերին Գուբատլի Լաչի մայրուղի վրա 7 թունել, Հորադիս Ջեբրայել Զանգլան Աղբենդ ավտոճանապարհի վրա 3 թունել, Թողանալի Քելբաջար Իստիսու ավտոճանապարհին 5 թունել և Քելբաջար Լաչին ավտոճանապարհին 17 թունել։ Ազատագրված տարածքներում վերականգնողական աշխատանքներին ծանոթանալու շրջանակներում Ադրբեջանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները այցելել են Զանգիլանի միջազգային օդանավակայան։ Ուղևորության մասնակցում են 33 երկրների ներկայացուցիչներ, 60 դիվանագետներ և նրանց ընտանիքների անդամներ, ինչպես նաև ռազմական կցորդներ։ Այնուհետև օտար երկրի դիվանագետներն այցելել են Կամբոջ, որտեղ գտնվում է Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանային անցակետը։ Նրանք տեղեկացվել են Հայաստանի կողմից ձեռնարկված վերջին սադրանքի մասին, որի արդյունքում վիրավոր Վելի Մեքսին ցարայող։ Նշվել է նաև, որ սահմանային անցակետը բացվել է նախքան զինված սադրանքը։ Խանքենդիում մնակվող հայաց գիմնակիշները անարգել օգտվել են անցակետից։ Ազատագրված տարածքներում վերականգնողական աշխատանքներին ծանոթանալու շրջանակներում Ադրբեջանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները այցելել են Զանգիլանի միջազգային օդանավակայան։ Ուղևորության մասնակցում են 33 երկրների ներկայացուցիչներ, 60 դիվանագետներ և նրանց ընտանիքների անդամներ, ինչպես նաև ռազմական կցորդներ։ Այնուհետև օտար երկրի դիվանագետներն այցելել են Կամբոջ, որտեղ գտնվում է Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանային անցակետը։ Նրանք տեղեկացվել են Հայաստանի կողմից ձեռնարկված վերջին սադրանքի մասին, որի արդյունքում վիրավորվել
ավելի միկ զինցարայող։ Նշվել է նաև, որ սահմանային անցակետը բացվել է նախքան զինված սադրանքը։ Խանքենդիում բնակվող հայաց գիմնակիշները անարգել օգտվել են անցակետից։ Լեհաստանում ընթացող 3-րդ եվրոպական խաղերի մրցումային 4-րդ օրվա արդյունքներով ադրբեջանցի մարզիկները իրենց ակտիվում գրանցել են 5-րդ մեդալը։ Մեդալներից 2-ը ոսկե, 1-ը արծաթ, իսկ 2-ը բրոնզե են։ Մեդալային հաշվարկում առաջին 4 հորիզոնականները զբաղեցնում են համապատասխանաբար Իսպանիան, Իտալիան, Լեհաստանը և Ուկրաինան։ Մինչայժմ մեդալները նվաճել ընդհանուր առմամբ 34 երկիր։ Նշենք, որ ադրբեջանցի մարզիկները մեդալները նվաճել 2 մարզաձևում՝ կարատե և թայքվանդո։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անպամատություն, հիմնականում առանց տեղումների եղանակ քամին հյուսիսային։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 17-22, ցերեկը 26-31 աստիճան տաքություն։ Ադրբեջանի մարզերում սպասվում են թույլ տեղումներ, սակայն որոշ լեռնային շրջաններում անձրևներ կլինեն հոտառատ։ Օդի ջերմաստիճանը գիշերը կկազմի 15-20, ցերեկը 26-31 աստիճան տաքություն։ Լեռնային շրջաններում գիշերը 7-12, ցերեկը 13-18 աստիճան տաքություն։ Արյուն 2 ու 7 FM